ընդունվեց ի գիտություն, շնորհակալություն։ Համեցեք։ Այո, թույլ ենք տալիս, այո։ Ռեգլամենտը ոնց որ սահմանել ենք, պահպանում ենք ելույթների համար առավելագույնը 1 ժամ, եթե պակաս կլինի ավելի լավ, եթե չէ։ Ես համաձայն չեմ, դուք ընդհանուր տվել եք 2.5 ժամ, 2.5 ժամ ես Շատ լավ, շատ լավ, այսինքն ընդհանուր 2.5 ժամը շատ լավ։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի նիստի մասնակիցներ, չստացվեց պետության եւ հանձնաժողովի կողմից ծրագրված ի սկզբանե, ոչ միայն աշխատակազմի, այլ նաեւ հանձնաժողովի, որովհետեւ ի սկզբանե ըստ ինձ պլանավորումը արագ վերջացնելն էր եւ այն դիտարկումները, որ իբրև թե նիստը վարել ենք այնպես, որ բոլորին պարզ լինի, կարծում եմ ես ուրբաթ եւ նաեւ այսօր ինչ որ չափով է սկզբի հատվածում, ովքեր որ դիտել են կամ կարող են ամբողջական նորից դիտել, կհասկանան, որ ինչ որ փոխվեց, փոխվեց մեր կողմի այսպես ճակերտների մեջ կռիվների արդյունքում անհատական ամեն ինչը, ժամից սկսած, հարց ու պատասխանից սկսած եւ այլն։ Ֆիքսում եմ, որ ստացվեց։ Հանձնաժողովի արագ ավարտելու ցանկությունը շատ լավ հասկանում եմ, չեմ ընդունում իհարկե, բայց շատ լավ հասկանում եմ, որովհետեւ այն նյութը, որը պատրաստված էր, պատրաստված էր շատ թերի, պատրաստված էր շատ սխալ, այն առումով, որ հենց մեկը ճգնաժամային կառավարման այսպես իմիտացիա ստեղծելու համար ՏԿԵՆ-ը ուղարկել էր 9 կետանոց հաղորդում, որից, եթե չեմ սխալվում, որից, եթե չեմ սխալվում, 7 կետը դուրս էր եկել, այսինքն պատկերացրենք մի իրավիճակ, որ հեծը խլելու գործընթացը ի սկզբանե նախաձեռնելուց ասում են, գիտեք ինչ, հարգելի հայրենակիցներ, կա ճգնաժամ, եւ այդ ճգնաժամը կառավարելի դարձնելու, չգիտեմ, ազգային անվտանգության հարցեր են դնում տակը եւ ուղարկում են 9 կետ։ Հիմա եթե 9 կետից 7-ը վարույթում ներառված չի, դա նոր կետեր են ներառված, արդեն կարելի է պնդում անել, որ ճգնաժամ ուղղակի չի եղել եւ մեր ժողովրդին եւ մեզ առավել եւս որևէ մեկը չի բացատրել ինչ ճգնաժամի մասին է խոսքը։ Կարծում եմ, որ իշխանության ներկայացուցիչները, քաղաքական իշխանության մասին է խոսքը, ինչպես նաեւ հանձնաժողովականները չեն ապրում այսպես լուսնից բերված էլեկտրոէներգիայի հույսին եւ բոլորս նույն կենցաղն ենք վարում եւ նույն տեղից ենք, նույն տեղերից ենք սնվում, այսինքն հեծից։ Եթե ճգնաժամ առաջացել է, ապա համենայն դեպս միայն իշխանական էլիտայի համար, համենայն դեպս։ Հիմա անդրադառնանք հարցերի։ Առաջինը դա ՊՀ-ի խնդիրն էր, որ ամբողջությամբ ըստ ինձ տապալվեց մի քանի պատճառով։ Առաջինը, որ այնտեղ գրվում էր մեկ գործողությամբ, եւ այդ մեկ գործողությունը ոչ մեկ չկարողացավ հիմնավորել, ոչ ոք, ոչ կառավարիչի աշխատակազմը, ոչ հանձնաժողովի աշխատակազմը, անգամ ոչ էլ հանձնաժողովը։ Ընդամենը ֆիքսեցին, որ իրենց կարծիքով 70 միլիարդ դրամը վատնվել է, գիտեք ինչ, այսպես ասած, պետության իշխանության դռները պետք է լույսեր անջատել, փակել եւ գնալ իշխանության առումով եմ ասում, եթե 70 միլիարդ դրամը վատնվել է եւ չի ծառայել իր նպատակին, ապա հարց է առաջանում, ինչու պետք է առաջին հերթին դա ինչ-որ վարչական վարույթով քննվի, չէ՞։ Խոսքը գնում է պետության, խոսքը գնում է ժողովրդի, ամբողջ հասարակությանը հետաքրքրող եւ շահերից բխող հարցի հետ։ Եվ երկրորդը, 4 ամիս այն անձինք, ովքեր ներգրաված են եղել այս թեմայի մեջ, առայժմ համենայն դեպս շատ մեծ մասը, չեմ ուզում ամբողջն ասել, չասեն մի հոգի դուրս է եկել կամ մի հոգի չի աշխատում։ Բոլորը դեռևս աշխատում են այսօրվա հեծում, այսօրվա կառավարիչի ենթակայության տակ։ Հիմա եթե հունվարի 13-ի ինչ-որ գրություն են բերում, դա արդեն նշանակում է, որ այլ բան չի արվել։ Ինչի համար չի արվել, նու համենայն դեպս այդպես ցույց են տալի, ես չեմ հավատում, որ չի արվել, որովհետև իմ անձնական կարծիքով արվել է, ուղղակի արդյունքները, այսպես ասած, գոհացուցիչ չեն եղել, բնականաբար պետք է բերվի հունվարի 13-ի այդ համապատասխան ծառայողական քննության արդյունքները, որը իմիջիայլոց այդպես էլ ոչ կառավարիչը, ոչ հանձնաժողովի աշխատակազմը չկարողացան բացատրել, թե ինչպես է լինում, որ եզրակացության արդյունքները կանգնում են ընդամենը ինչ-որ զեկուցագրի վրա, առանց անվտանգության տնօրենի հաստատման, առանց գլխավոր տնօրենի զեկուցագրի եւ այլն։ Հիմա ես ձեզ այստեղ կհնչեցնեմ անվտանգության եւ վերահսկողության տնօրեն Սեյրան Մեջլումյանի խոսքերը, քանի որ հանձնաժողովը դրան է կանդրադառնամ, ինչու վկաներին չցանկացավ անդրադառնալ, քանի որ հանձնաժողովը չցանկացավ, բնականաբար Սեյրան Մեջլումյանը այստեղ լինել չէր կարող, բայց Սեյրան Մեջլումյանը հավաստիացնում է, որ ինքը չի ստորագրել, չի հաստատել այդ փաստաթուղթը, որի արդյունքում չի ստորագրել ինչի համար, որովհետև նա կասեցման հրաման է տվել, որը ՀԵՑ-ը չի բերել։ Ես կրկնում եմ, փոխանցում եմ անվտանգության այդ ժամանակվա տնօրենի խոսքերը, հանձնաժողովը եթե ցանկանար իրականություն ամբողջությամբ իմանալ, բնականաբար պետք է լինեն այստեղ մարդիկ, որոնք այդ խոսքերը այսպես անձամբ կներկայացնեն։ Եղել է կասեցման որոշում, հաշվի առնելով, որ մտել են փակուղի։ Հիմա ինչի 4 ամսվա ընթացքում չի կատարվել որևէ ծառայողական քննություն, այլ կառավարիչը դրսևորելով երկակի ստանդարտներ, որ դեպքում պետք է հին ՀԵՑ-ի աշխատակազմը շատ լավն էր, որ դեպքում պետք չի հին ՀԵՑ-ի աշխատակազմը հանցագործների հավաքածու էր։ Այդ պատասխանն էլ չտրվեց, հարգելի հայրենակիցներ, եւ այդ մեկ այսպես կոճակով անջատումը, այսպես այդ տվյալների կորելը բերեց։ Երկրորդը, ունեցել են հնարավորություն աշխատել եւ Պիրամիդայի եւ Կասկադ ընկերության հետ, եւ շատ հանգիստ կարող են ճշտել, որ, նու համենայն դեպս իմ անձնական կարծիքով ճշտել են, ուղղակի նորից ձեռ չի տալիս դա հրապարակայնացնել, որ աշխատանքներ էր կատարվում վերականգնելու ուղղությամբ, այն առումով, որ համապատասխան ընկերությունները չեն տվել գրություն կամ պատասխան, որ մենք այլևս չենք կարող վերականգնել։ Եվ Մոսկվայի այսպես ընկերության աշխատակիցների հայտարարությունը եղել է, որ հնարավոր է մենք եղած լինենք, ոչ թե մենք ենք արել։ Սա այսպես կոտրում է այս առաջի կետը, հաշվի առնելով, որ համենայն դեպս համակողմանի չի կատարվել եւ ամենակարևոր հանգամանքը, եթե խոսում ենք 70 միլիարդ կորելու մասին, այսպես ամպագորգոր հայտարարություններ անում հանձնաժողովի աշխատակազմը, այն մեկը մի բան չարած միանգամից ձեռքն էլ նորորում տանում են։ Այս պարագայում ինչի գլխավոր դատախազությունը եւ մնացած իրավապահ մարմինները չզբաղվեցին այս հարցով եւ չպարզեցին։ Լավ, վերջը ով էր սա արել։ Իսկ միգուցե դիտավորություն կար, իսկ միգուցե բազաները ջնջվում էին, որպեսզի չակերտների մեջ մեր արած ապօրինությունները չբացահայտվեր։ Ոչ մեկի դա չհետաքրքրեց, ոչ հանձնաժողովին, ոչ կառավարչին, ոչ այսպես նախաքննական մարմիններին, իրավապահ մարմիններին, իսկ իմ կարծիքով ոչ թե չհետաքրքրեց, այլ այդ բոլոր մարմինները շատ լավ գիտեին ինչ է կատարվել, բնականաբար ամբողջի բացահայտումը բերելու էր նրան, որ ՀԵՑ-ը որպես այդպիսին ամեն դեպքում մեղավորություն չի ունեցել։ Հաջորդ հարցը, որ ոչ միտեղ գրված չի, որ գրավոր պետք է տեղյակ պահվեր, մեր գլխավոր տնօրենը հայտարարում է, ես բանավոր տեղյակ եմ պահել, հանձնաժողովի նախագահն ասում է, ես ինձ տեղյակ չի պահել։ Հիմա այստեղ հարց է առաջանում, ինչպես է լուծվելու։ Այսինքն, եթե մարդ ունի պաշտոն, նշանակում է հավատալու ենք իրան, այս կետն էլ է, այսպես ասած, կոտրվում։ Մի խոսքով, այս առաջի կետի հետ կապված կարծում եմ, որ այն անձինք, ովքեր որ այդ ստորագրել են, այսպես զեկուցագիր կոչվածը, այդ անձինք պետք է կառավարիչը երկրորդ անգամ մեզանից հետո կատարել ծառայողական քննությունը, հաշվի առնելով, որ բոլոր հնարավորություններն ուներ։ Կրկնում եմ, իրենք այդտեղ աշխատում են դեռևս մեծ մասը։ Հանձնաժողովը կամ իր մոնիտորինգի, կամ իր միջև վարույթն եմ ասում, միջև այս նիստը, իր հնարավոր բոլոր միջոցներով պետք է պարզել ինչ է եղել, եւ ամենավերջում, եթե անգամ այդ ամբողջը չի էլ արվել, գային այստեղ եւ ասեն, գիտեք ինչ կա, մենք 3-4 ժամ տրամադրում ենք բոլոր վկաներին, Բոլոր կողմերը թող հրավիրեն իրենց վկաներին կամ իրենց հետաքրքրող։ Դա էլ չարվեց բնականաբար, այսինքն իմ համար եւ փաստերի հիման վրա առաջի կետը ուղղակի գոյություն չունի, այդտեղ ընդամենը կետերը լցնելու խնդիր եղել։ Երկրորդ կետը, որին ցանկանում եմ անդրադառնալ, դա թերգրանցումները եւ հավելագրումներն են։ Հարգելի հանձնաժողով, ինչպես գիտեք, գոնե այդ մասը հանձնաժողովի այսպես 5-ից 4 անդամ տիրապետում են շատ լավ, աշխատել են մեզ հետ ամենօրյա ռեժիմով, աշխատել են շատ խիստ, աշխատել են շատ որպես պահանջող կողմ, որպեսզի ամեն ինչ ճիշտ արվի։ Հիմա նայեք, տպավորություն է ստեղծվում, որ համենայն դեպս գրածով, որ եղել է համակարգային։ Դա շատ հանցավոր գործունեություն է, հանցավոր բառից բուն իմաստով, խոսքս հանձնաժողովի աշխատակազմի, ու համենայն դեպս, քանի որ հանձնաժողովի աշխատակազմն է ներկայացրել, ես ասում եմ հանձնաժողովի աշխատակազմ։ Իսկ իմ ներքին համոզմունքը, քանի որ այսքան տարի իրար հետ աշխատել ենք, բնականաբար վարույթների նյութերին կազմելուն անգամ մասնակից է եղել հանձնաժողովի անդամներ, ում գծով որ զեկուցվում էր, շատ հանցավոր գործունեություն է այդտեղ կատարվել, այդ համակարգված հասկացությունը տակը դնելով։ Այսինքն փորձ է կատարվել, ինչու եմ ասում փորձ, որովհետև չի հաջողվել դա ոչ հանձնաժողովին, ոչ աշխատակազմին, ոչ էլ կառավարչին առավել ևս, չի հաջողվել հիմնավորել, որ դա համակարգված է։ Մի պարզ պատճառով համակարգվածությունը, որ կողմից ուզում ենք նայենք, նշանակում է ամբողջականություն, նշանակում է ամբողջ համակարգի հետ կապված։ Գոնե հենց գլխամաս չեն հասել, էլ չեմ ասում մասնաճյուղերի տնօրեններ, այսինքն եթե համակարգված է, այս բլոկն էլ ղեկավարել եմ ես, պարզ խնդիր կա, չէ՞, որ այդ համակարգվածությունը պետք է ինչ-որ մեկ կենտրոնից լիներ։ Ո՞ւր է այդ կենտրոնը։ Արտաշատ ցանցի պետի ենթադրյալ կատարածը, որովհետև ես համոզված եմ, որ այդտեղ ցուցումների նաև բացատրություն վերցնելուց խնդիրներ են եղել, ենթադրյալ կատարածը բերել կապել, որ ամբողջ ՀԵՑ-ը համակարգված է եղել, նորից եմ կրկնում, իմ կարծիքով հանցակազմ պարունակող արարք է։ Հաջորդը, որ ցանկանում եմ ներկայացնել, որպեսզի կառավարիչը կարողանա այսպես ինտենսիվորեն ներկայացնել, որ համակարգված է եղել, խախտում է ձեր իսկ կողմից սահմանած պահանջները։ Ես չեմ, ու համոզված եմ, որ հանձնաժողովը դա տեսնում է։ Աշխատակազմը հանձնաժողովի հայտարարում է, որ ոչ բոլոր դեպքերում են հաշվիչները տարվել ստուգաչափման։ Այսինքն, եթե հələ պատկերացրեք մի իրավիճակ, նույն հանձնաժողովի անդամներին է վերաբերում խոսքս, պատկերացրեք մի իրավիճակ, որ Ղազինյան Դավիթը վերցներ այդպիսի մի քանի հաշվիչ չտաներ լաբորատոր ստուգման եւ որոշեր, որ այդտեղ պետք է ինչ-որ միջինացած հաշվարկ արվի կամ չգիտեմ ինչ արվի։ Այդ հայտարարությունները ուղղակի ենթադրում են ցանկությունը համակարգված դարձնելու, խաղալու մեր ժողովրդի նուրբ լարերի վրա, որ գիտեք ինչ, դե հեծը սենց արել, նենց արել, մինչ նույն գործելակերպը շարունակվում է եւ կառավարիչի աշխատակազմը չկարողացավ անգամ պատասխանել իմ բազմաթիվ այն պնդումներին եւ լրատվամիջոցներով եւ մնացած տեղերով, որ համենայն դեպս այս բլոկով աշխատում են մեր ձևով։ Դա չի կարող քննարկվել, նոր որևիցե ավելացում չկա, ասեմ հակառակը, այն գործառույթները, որոնք իմ ժամանակ կատարվել են որպես բլոկի ղեկավար իմ աշխատակազմի հետ միասին, որոշներ անգամ թերի են արվում, մի քանի օրինակով ձեզ ասեմ, որպեսզի պատկերացնեք, թե ով էր ավելի լավ պայքարում այս երևույթի դեմ։ Ձեզ չեմ ներկայացնում, դուք ինձանից լավ գիտեք մենք ոնց ենք պայքարել։ Պարոն Աղինյանը ժպտաց որպես համաձայնության նշան եմ ասում, դուք բոլորդ լավ գիտեք, անգամ իմ դաստիարակությանը եւ ընտանիքին ոչ հարիր բաներ են կպցնում, ինչ թե ես ինչ եմ ասել մեր աշխատակիցներին հավելագրում կատարելու կամ կիլովատ վաճառելու առումով։ Անգիր գիտեք, ես մեր ժողովրդին եմ դիմում, թե մենք մեր ձևով ինչպես էինք պայքարում այս երևույթների դեմ։ Նախ առաջինը, հաշվի առնելով, որ կառավարիչը պաշտոններում նշանակել է մարդկանց, որոնք բացարձակ կոմպետենտ չեն, ամենայն հարգանքով այստեղ անձնական խնդիր չունեմ ես, նամանավանդ իմ տեղը նշանակված գործընկերոջ հետ, բայց չեն հասկանում ինչ է նշանակում կորուստ։ Կորուստ, հարգելի հայրենակիցներ, դա նշանակում է մի կողմից հավելագրում, այսինքն ինչ որ մեկի վրա ավել այսպես չծախսած կիլովատ գրել, մյուս կողմից հայտնաբերել այն երևույթները, որոնք հավելագրման հետևանք են։ Այսինքն, եթե կատարվում է հավելագրում, բնականաբար այդ հավելագրումը, ինչպես սիրում են նշել կառավարիչը առանց հիմնավոր որևիցե բացատրության, մոնետիզացվել է։ Հիմա մոնետիզացման դեպք որպես այդպիսին ինձ հայտնի չի, համենայն դեպս գլխամասի մակարդակով, մնացած մակարդակներով էլ եթե հայտնի է, համենայն դեպս ես չեմ ցանկանում այսպես բանավոր քաղաքական հայտարարություններ լսել, ես ցանկանում եմ տեսնել քրեական գործ, ցանկանում եմ տեսնել ում հետ այդ դա մոնետիզացվեց, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Հիմա մենք ինչ ենք արել, մենք զսպել ենք, այսպես ասած, կորուստը երկու ճանապարհով։ Հանձնաժողովը դա անգիր գիտի, ուզում եմ մեր ժողովուրդը իմանա։ Մենք երբ որ գտել ենք հավելագրում պրոբլեմներ, մենք հաջորդ քայլով հենց այդտեղ փնտրել ենք նաև այդ դրա արդյունքում առաջացած կիլովատը, որը պետք է վաճառվի։ Դա հաստատելու հետ կապված, ուրեմն միայն մի մասնաճյուղում մենք հայտնաբերել ենք դեպք, հենց անցած տարի, 24 թվականին, մոտավորապես 140-ից 160 հազար կիլովատ, այդպես ասած, մոնետիզացվում էր։ Հիմա կարող է հարց առաջանալ, ինչու չենք մենք դիմել նախաքննական մարմիններին։ Մենք մեր հնարավորություններով վերականգնել ենք, պատժել ենք աշխատակիցներին, որի արդյունքում այդ խնդիրը վերացել է եւ համապատասխան մասնաճյուղում տեղի ունեցել կորուստի նվազում։ Այսինքն, այդտեղ եղել է իմ ասած երկու խնդիրը, եւ մեկը, եւ մյուսը։ Երկրորդը վիճահարույց հարցերի հանձնաժողով, որի նախագահը ես եմ, իմիջիայլոց, չգիտեմ, ինչ որ նոր եմ իմանում, որ այդ հանձնաժողովի մասին հանձնաժողովը տեղյակ չէր, ինչ որ նոր հրաման է եղել, նոր հանձնաժողով կազմվել, եթե իհարկե ճիշտ եմ ասում, բայց եղել է վիճահարույց հարցերի հանձնաժողով, որտեղ քննարկվել է, այսինքն բոլոր տնօրենություններից եղել են աշխատակիցներ ու բարձր մակարդակով գոնե տնօրեն տեղակալներ, որտեղ քննարկվել են բոլոր խնդրահարույց հարցերը, այսինքն նույն մեր կողմից գտած կիլովատները եւ հավելագրման տեսքով եւ այսպես այդ մոնետիզացման շահույթ սարքելու հետ կապված։ Հենց բոլորը լավ գիտեն, Աբովյան քաղաքում եղել է մի դեպք, որտեղ մենք հաշվիչի խնդիրը տեսել ենք, թիվը դրել ենք համապատասխան բաժանորդի վրա, ում հետ որ պետք է ենթադրյալ գործարքը կատարվեր, մարդը բերել գումարը վճարել է։ Մոտավորապես 2,5 տարվա ընթացքում 622 հազար բաժանորդների ցանկը ես ունեմ, այդտեղ ինչպես բյուջետային բաժանորդներ են, այնպես էլ բնակիչ բաժանորդներ եւ այլն, որոնք դուրս են գրվել, այսինքն մեր կողմից եւ բողոքների արդյունքում կատարվել են ուսումնասիրություններ, մարդկանց վրա գրված ավել կիլովատը դուրս է գրվել։ Հաջորդը, որը հանձնաժողովը այդպես էլ չկարողացավ նորմալ բացատրել, թե ինչ գործ ունի նյութերի մեջ մեր ժամանակվա ապրիլ-մայիս բյուջետային հիմնարկների հաշվիչների ստուգումները։ Այդ տենց էլ չկարողացանք հասկանանք։ Դա նյութն ա պակասեղ է, փորձել են մտցնել մեջը, որ ցույց տան ինչ-որ բան ա արվել, թե ինչի հետ էր կապված, որովհետև ոնց պտտեցնում ես այդ թեման, աշխատում է ի օգուտ մեզ։ Իսկ ես չեմ կարծում, որ աշխատակազմը կառավարչի կամ հանձնաժողովը կցանկանա, որ ի օգուտ մեզ ինչ-որ բան տեղի ունենա։ Դա ցանկանալու դեպքում կարող են հանձնաժողովի անդամները շատ ակտիվ, ազնիվ արտահայտվել գոնե այս ոլորտի վերաբերյալ եւ ամեն ինչ պարզ կլիներ։ Հիմա դրա մասով մենք ունենք այդ ժամանակվա կատարած աշխատանքի մասով այսպես պատժամիջոցների մի ամբողջություն, ովքեր են կատարել, ինչ են կատարել, այսինքն հասարակ նկատողությունից զգուշացում, որպես այդպիսին չի եղել, մինչև ազատումներ։ Ցանկը ինձ մոտ կա, համոզված եմ նաև ՀԵՑ-ում կա այդ ցանկը, որտեղ օրինակ, ասենք, Արաքս Արտաշատի տեղամասի պետի Հ. Մկրտչյանը ստացել է խիստ նկատողություն, հենց այդ բյուջետային հիմնարկները ստուգել, իմիջիայլոց ասեմ, որպեսզի բոլորին պարզ լինի, ամեն մարզում, եթե չեմ սխալվում, մինիմում 100-120 բյուջետային հաշվիչ կար, որոնք որ, այսպես ասած, ու պետական կազմակերպությունների հաշվիչներ, դրա մեջ մտնում են ջոյերը, դրա մեջ մտնում են մարզպետարանները, ամբողջ պետական համակարգը։ Մեր աշխատակիցների կողմից ստուգվել են ամբողջը անհատապես, այսինքն մեր խմբերը գնացել են տեղում, նայել են հաշվիչները, փոխել են, բերել են լաբորատոր ստուգման, այրված հաշվիչները տարել են նաև գործարան եւ այլն, եւ այլն։ Այսինքն այս ամբողջ ինչ եմ պատմում մեր ժողովրդին, որպեսզի հասկանան, որ այդ ասածները իբրև թե այսպիսի բաներ են կատարվել, չի բռնում իրար։ Չի բռնում իրար այնքանով, որ մենք ցույց ենք տալիս ինչքան աշխատանք ենք կատարել դրա դեմ պայքարում եւ ցույց ենք տալիս ինչքան հետ ենք բերել։ Այսինքն հավելագրման հետևից Հավելագրում գտնել ամենահեշտ բանն է։ Դա սեփական աշխատակիցների հետ կապված է, ոչ մեկ չի դիմադրում, քո հետ ոչ մեկ պրոբլեմ չունի, բայց կառավարչի աշխատակազմը չի կարող ցույց տալ, լավ, գողացող գտել են, թե չէ, փաստացի, եւ դա վերականգնվել է արդյոք, թե չէ։ Ես հիմա ցույց եմ տալիս, ինչքան է վերականգնվել, նույն ցանցերից մեկում շատ մեծ կիլովատ վերականգնվեց, նաև ֆինանսական պատասխանատուները կարող են դա ասել, այդ կատարողները բերեցին, վերականգնեցին բավականին մեծ գումարներ։ Հիմա նաև ստուգման մի մեխանիզմ, որը մինչև այսօր գործում է, դա ամսվա սկզբում բազաները փակելու հետ կապված, մինչև բազաների վերջնական փակումը մեր կողմից կատարված աշխատանքներն են, կատարվում է անալիտիկա, որի արդյունքում մեր կորուստների վերլուծության բաժինը ներկայացնում է մասնաճյուղերին համապատասխան թվով հաշվիչների ցանկ եւ հաշվի առնելով, որ չեն կարողանալու գնալ անձամբ տեղում նայել, մենք պահանջում ենք ֆոտո-վիդեո տարբերակով այդ համապատասխան հաշվիչները, որպեսզի համեմատության արդյունքում կարողանանք վերլուծել, թե թյուրիմացություն է եղել, թե դա բնական է։ Ընդամենը մի բան ասեմ, որ մոտավորապես միջինացված մեկ ամսում ստուգվում է 30-40, ու անալիտիկայի է ենթարկում 30-40 հազար հաշվիչ, որի արդյունքում մոտավորապես 2-ից 3 հազար հաշվիչ ուղարկվում է համապատասխան մասնաճյուղեր եւ ցանցեր, որպեսզի կարողանան նկարների եւ վիդեոների վերլուծությամբ հասկանանք ինչ է։ Եւ այդտեղ կիլովատները բնականաբար պարզ է, հավելագրումներ են այսպես գտնվում, պատժամիջոցներ են լինում եւ այլն։ Սա մեր այսպես փոքրիկ, հաշվի առնելով ժամանակը սուղ է, մեր կողմից կատարված այսպես փոքրիկ վերլուծություն մեր աշխատանքների վերաբերյալ։ Հիմա ինչ վերաբերվում է նյութի մեջ եղած գոնե այդ մասով կատարված աշխատանքներին։ Ուրեմն արևային, որպես այդպիսին, այսպես կիլովատների պահում գտել են երկու տեղ։ Ինչ է նշանակում արևային պահած կիլովատներ, ամպագոռգոռ հայտարարություններ, մեր հայրենակիցներին սենց, մեր հայրենակիցներին տենց, որպեսզի պարզ լինի մեր հայրենակիցներին, բացատրեմ, որ յուրաքանչյուր մայիսի 1-ը հանձնաժողովի կողմից հաստատված է, որպես ժողովրդին հասկանալ լեզվով որ ասեմ, ձեր ովքեր ունեն արևային, ձեր ծախսած եւ արտադրած էլեկտրոէներգիայի համադրում իրար հետ, եթե կա ավել արտադրանք, դրա վճարում են։ Եթե չեմ սխալվում, հունիսի ովքեր ունեն արևային, ձեր ծախսած եւ արտադրած էլեկտրոէներգիայի համադրում իրար հետ, եթե կա ավել արտադրանք, դրա վճարում են։ Եթե չեմ սխալվում, հունիսի 19-ն էր վճարման վերջին, այսպես, պարտավորության օրն էր, բայց վերջին տարում մենք փոխեցինք հանձնաժողովի հետ, որ եթե մինչև հունիսի 15-ը չեն ներկայացնում, իրենց ովքեր որ չունեն համապատասխան հաշվեհամարներ, արդեն այդ ընկնում է, երբ որ ներկայացնեն, դրանից որոշակի ժամանակ ունենում ենք նաև դա մարելու։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, որ մայիսի 1-ին յուրաքանչյուր արևային կայան տեղադրող, թույլ չեմ տա ստել, երբ որ արևային կայանը տեղադրում է, ենթադրվում է այդ օգուտը։ Այսինքն հնարավորինս փորձում են տեղադրել, որ իրենց ծախսը կոմպենսացնեն եւ այդպես օգուտ ունենան։ Հիմա փորձում են բացատրել, որ մայիսի 1-ին, նու, համենայն դեպս անկեղծություն է այդ մասով եղավ կառավարչի աշխատակազմի կողմից, որ անգամ մենք չենք կարող հասկանալ դա մինչև մայիսի 1-ը, թե մայիսի 1-ից հետո է, բայց եկեք սենց մի հատ վարժություն անենք, հաշվի առնելով, թե ես ինչքան բողոք եմ ստացել արևայինների հետ կապված մայիսի 1-ից հետո, նույն աշխատակազմում կա, բնականաբար հետս չեմ տարել, եւ համադրենք, որ մոտավորապես, եթե չեմ սխալվում, այնտեղ 1000-ից ավել բաժանորդներ այսպես քիչ է գրանցվել ու բավականին քիչ, այնտեղ միջունացվածը մոտավորապես 1000 կիլովատ եւ ավել է։ Հիմա պատկերացնենք, որ այդ բոլոր բաժանորդները որևէ կերպ չեն դիմել իրենց գումարները, այսպես ասած, վերականգնելու խնդրանքով կամ պահանջով։ Երկրորդը, մի ցանցում գոնե թիվը սխալվել են, այդ ցանկությունը շատ մեծ թիվ գրելու հետ կապված իրենց բերել է սխալի, որ մոտավորապես կրկնակի ավել սխալվել է, եթե չեմ սխալվում, 830 հազարը դարձել է 370 հազար, բայց ամենակարևորը, որ դա հայտարարվել է, հետո նոր արդեն մենք նյութերի մեջ տեսնում ենք, որ փոխված բաներ կա։ Ես համոզված եմ, որ, ինչպես միշտ հայտարարել եմ, դրա 90 եւ ավել, չեմ ժխտում, որ մինչեւ այսպես մեր ժամանակ էլ կարող է դա լինել, ինչպես նաեւ բոլոր առումներով, բայց 90 եւ ավել տոկոսը եղել է վերջին մի քանի ամսում։ Հաշվի առնելով այս հանգամանքները, ինչ որ համադրել եմ, հաշվի առնելով նաեւ, որ հանձնաժողովի անդամների հետ շատ մենք խոսել ենք այս արևայինների հետ կապված բողոքներով, թեմաներով եւ քննարկել ենք։ Հիմա այստեղ խնդիր է առաջանում նաև նյութերի մեջ ներկայացված ընդհանրապես պետստանդարտի ստուգաչափման ինստիտուտը ոչնչացնելու։ Աշխատակազմը ներկայացնում է, որ ոչ բոլոր հաշվիչներն են գնացել այսպես ստուգաչափման, դե մենք որով ենք միջինացված, եթե չեմ սխալվում, ինչ որ հաշվարկ են կատարել եւ այլն։ Չգիտեմ, հանձնաժողովը պահանջում է, որպեսզի իր եզրափակիչ նյութի մեջ դրա մասին ինչ-որ ինֆորմացիա տա, արդյոք հնարավոր է այդպիսի բան, արդյոք երբևիցե հեծը կամ որևէ կարգավորող մարմին կարող է բաժանորդի հետ կապված միջինացված ինչ-որ բան անել։ Հաջորդը, սեփական կարիքների հետ կապված ուռճացված սիրուց թվերը դնելը լավ բան է։ Էլ եմ ասում, այդ ցանկությունը այնքան մեծ ա եղել, որ բնականաբար պետք է շատ մեծ թվեր, միլիոնավոր թվեր երևա։ Մի հասարակ օրինակ բերեմ, իմ ինֆորմացիայով, այստեղ եմ ասում, էլի վկաների հարցը նորից տանունելու է, հարգելի հանձնաժողով, ամենայն հարգանքով ձեր կոկորդին, այն առումով, որ չեք լսել այն մարդկանց, որոնք կատարել են այդ աշխատանքը։ Եվ ինչի՞ չեք լսել, որովհետև մարդը այսպես անվտանգության տնօրենության աշխատակիցների խիստ հայացքի եւ սպառնալիքների ենթադրյալ ներքո կարող է ինչ-որ բան գրել կամ ասել, բայց 3 միլիոն մարդու աչքերի մեջ նայելով կարծում եմ չեք կարող ստել։ Հիմա նույն հաջողությամբ իմ ունեցած ինֆորմացիայով այդ 6 արևային սեփական կարիքների հաշվիչներից 4-ը թե 5-ը արդեն թվերը այս պահին բռնում են բազայի թվերին, այսինքն չեք կարող 2 կամ 3 ամիս ճիշտը գրվել, որ այդ ամբողջ իրենց ասած միլիոնավոր ավելագույնները գային հասնեն։ Դա արդեն նշանակում է, որ դրա մասով էլ է կատարվել միջինացված, եւ չկա դրանց իմիջիայլոց այսպես լաբորատոր ստուգման թիվը, թուղթը։ Ինչի համար, որովհետեւ բոլորը շատ լավ հասկանում են, որ հաշվիչն էլ է տեխնիկով, ունեցել են բազմաթիվ դեպքեր, որ հաշվիչը ինքը իրեն ուղղակի տեխնիկական սխալի պատճառով ընդհուպ Ասկոյի հաշվիչը 1 միլիարդ կիլովատ ավել է բերել, 1 միլիարդ։ Այսինքն գույքագրման ժամանակ նայում ենք, որ չգիտեմ 5000-անոց ծախսողը 1 միլիարդ կիլովատ է ծախսել։ Բնականաբար մենք հիմար չենք, չէ՞ որ դա մուտք անենք բազա։ Տանում ենք հաշվիչը, պարզվում է, որ տեխնիկական խնդիր է։ Հաշվիչները չի տարբերել։ Հանձնաժողովի աշխատակազմը այդ 6, ընդհանրապես ասեմ 350 սեփական կարիքի հաշվիչ ունի։ Խոսքը գնում է այս պահի 6-ի մասին։ Եվ իմ ինֆորմացիայով ստուգվել է ամբողջը։ Այնտեղ կամ փոքր թվեր են եղել, կամ մաքուր է եղել, բերել են ենթադրյալ մեծ թվերը։ Եվ այդ հանձնաժողովի աշխատակազմը առաջին հերթին պետք է պահանջել ստուգաչափման արդյունքները, որպեսզի հասկանան, այս հաշվիչը ճիշտ է աշխատում, թե սխալ։ Ստուգաչափման արդյունքները իմ ինֆորմացիայով չկա նյութերի մեջ, այդ հաշվիչների։ Դա ևս մեկ անգամ հաստատում է իմ այն վարկածը, որ ցանկությունը այսպես ունենալու շատ մեծ, չեմ ժխտում, որ կարող են լինել թերություններ։ Իմ աշխատակազմի հետ կապված ձեզ ասեմ, նաև կարող եմ, համոզված եմ, այնտեղ բոլորին էլ հարցրած կլինեմ իրենց մեթոդներով, որ հաշվի առնելով, որ հանձնաժողովի տրված լիմիտը, իմիջիայլոց ձեզ ասեմ, դա տարիներ շարունակ, ես էլ հին ժամանակներից հիշում եմ, որ այդ լիմիտ հասկացությունը կար սեփական կարիքների համար, ես անդադ ստուգել եմ իմ փոքրիկ աշխատակազմով, ենթադրյալ չէի կարող այդ ամբողջը ստուգել հիմնովին, եղել է ժամանակ առ ժամանակ ստուգումներ, բայց հաշվի առնելով, որ հանձնաժողովի թույլատրելի շեմը երբեք չենք անցել, կամ եթե անգամ անցել ենք, շատ չնչին է եղել, այդ իսկ պատճառով ամբողջը անհատական չի ստուգվել։ Նաև այս պետստանդարտի ինստիտուտն է ոչնչացրել, հարգելի հանձնաժողովականներ։ Հիմա ինչ վերաբերվում է այստեղ այս համակարգային դարձնելուն, համակարգային դարձնելու հետ կապված բազմաթիվ իրարամերժ ցուցմունքներ կան, բազմաթիվ։ Այդ մանիպուլյացիայի մասին չեմ խոսում։ Արևային արտադրանքի իմ կարծիքով կառավարչի ժամանակ կատարված այդ արարքների արդյունքում առաջացած կիլովատը ժողովրդին հետ տալու համար կորուստը դարձնում են 10% ավել, բայց այնտեղ ազդեցության պակաս կա, չեն ասում, որ եթե այս ամիս 800,000 գտած կիլովատ հետ տվեցին, կորուստը բարձրացավ, հաջորդ ամիս այդ 800,000 չի լինելու, չէ՞։ Բնականաբար կորուստը իջնելու, ինչպես եւ եղել է։ Երբ ինչ թվերի մասին են խոսում, առանց որևէ փաստավորման, առանց որևէ հիմնավորման։ Եվ ամենակարևոր հանգամանքը ինչ է, մենք ասում մեզ չեք դարձրել դրա կողմ, որովհետև չեք ուզեցել, որովհետև շատ լավ հասկանում եք, որ մեր կողմ լինելու դեպքում այս նյութերի 80%-ը ջարդվելու էր, չէր լինելու։ Հանձնաժողովները չի պնդել, որպեսզի հանձնաժողովի նախագահի կողմից իբրև թե ինքնուրույն նշանակված կառավարիչը գոնե խորհրդի կարգով այսպես ականջի, որ գիտես ինչ, որպեսզի ճիշտ լինի ամեն ինչ, մյուս կողմին կանչեք, զանգեք գլխավոր տնօրենին, սեփականին, իմ հետ չեն ուզում շփվել, Աստված իրենց հետ, թող տնօրենների խորհրդին ասեն, որ ուղարկեք ձեր ներկայացուցիչներին, կատարում ենք SSS գործողություններ, որպեսզի դուք էլ ներկա լինեք։ Բնականաբար, հարգելի հայրենակիցներ, չի կատարվել, որովհետև ձեռք չի տրվել։ Դա անելու դեպքում բնականաբար այս պատկերը չէր լինելու, ես համոզված եմ, իսկ դա արդեն իրենց խաղաքարտերը խառնելու էր, այդ ինձ քաղաքական իշխանության, այստեղ հանձնաժողովը որևիցե կապ չունի։ Հաջորդ հարցը, որ ես ցանկանում եմ անդրադառնալ, այդ այսպես ասած ցուցմունքների տարբերությունն է, նախ այդ ոստիկանական մեթոդներով վերցրած ցուցմունքները ինչքանով են օրինական կամ այդ բացատրությունները, լավ, այսպես ասեմ, այնտեղ տարբեր տեսակի են։ Անվտանգության տնօրենության աշխատակիցը վերցնում է բացատրություն, հանձնաժողովին անգամ չի հետաքրքրում, որ ասում է, եթե ճիշտ ունես այդ քննչական հասկացան, լավ, բերել եք, քննիչ եք նշանակել ձեր անվտանգության տնօրեն, բայց դա չի նշանակում, որ մեթոդները այդպիսի լինեն։ Հանձնաժողովը անգամ չի փորձել աշխատակազմի մասին առայժմ խոսել, համոզված եմ նաև դուք եք, որովհետև դուք եք մասնակից եղել նյութերի կազմանը, չի փորձել անգամ այդ մարդկանց ինքնուրույն լսի, որ հասկանա, տեսնի, մեթոդները ճիշտ են, թե չէ, սպառնացել են, թե չէ։ Ես, օրինակ, ենթադրում եմ, և որպեսզի օդի մեջ չլինի, դուք ժամանակ ունեք, կարող եք անգամ ձեր որոշումը կայացնելուց հետո էլ դա անել, հրավիրել մարդկանց և ուղղակի հարցնել, ասել, լավ, այդ որ գրել ես, որ այստեղ շատ հուզիչ տեքստեր կան գրած, մենք չէինք ուզում, բայց որպեսզի պարգևատրում չստանանք, մենք սա արեցինք։ Մի քանի ընդամենը հարց։ Արդյոք ճանաչում եք հեցի գլխամասում իրացման տնօրենության աշխատակիցների և ղեկավարների, թե ոչ, և ինչ հանձնարարական է եղել միշտ ամեն հանդիպման ժամանակ։ Այս երկու հարցը ընդամենը ջարդելու էր իրանց և գրած բացատրությունը և մնացածը, որովհետև ես իմ աշխատակազմի հետ միասին մաքսիմում գոնե այս մասով հասցրել ենք մինչև վերջի տեսուչը, բոլոր միջոցներով, որ չի կարելի դա անել։ Այսինքն, եթե ինչ-որ ցանցի պետ ենթադրյալ կարող էր ստիպել, այդ տեսուչները չէին կարող ուղղակի տենց բաց գալ, բայց ստիպված արեցինք։ Այս նույն այն բանն է շատ դեպքերում, որ ասում են, դե տուն ենք պահում, ինչ անեմ, ու գնում են աշխարհի ամենավերջի ապօրինություններին։ Հաշվի առնելով նաև այս ամեն ինչը, կարծում եմ, որ համոզված եմ, որ չի ցանկացել հանձնաժողովը, այսպես ասած, ճշմարտությունը վեր հանի և ժողովրդին կարողանա տեղյակ պահել, թե ինչ է արել։ Դե համակարգի հետ կապված հանձնաժողովի աշխատակազմն այնպիսի տպավորություն է ստեղծում, որ համակարգը ամբողջությամբ ներդրած է և արդեն պատրաստ է, այսպես էքսպլուատացիայի պատրաստ է ամբողջությամբ աշխատելու։ Հերթական սուտը, այս իրականում պետք է իրեն իրենց անուններով կոչել, որովհետև բոլորս լավ գիտենք, որ պատճառների մասին չեմ խոսում, կարող են լինել սուբյեկտիվ, կարող են լինել օբյեկտիվ, բայց վերջին հաշվով, եթե 30%-ը հանրապետության չի անցել դեռևս այդ սիստեմին, դա արդեն նշանակում է, որ համակարգը պատրաստ չէ, ու դուք էլ բոլորը դրա մասին գիտեք։ Դա հաստատում են նաև, որ ընդամենը 1200 բաժանորդ է, ու 1200 կոչով բաժանորդ է ընդամենը այդ համակարգից օգտվում իր, այսպես, մտնելու, նայելու և այլն, և այլն, որի շատ փոքր մասը հանրային են, մնացածը բնակչություն են։ Հիմա բերել դեռևս այդ, այսպես, նորարարությունները չվերջացրած բերել ասել, որ այս համակարգը սենց պիտի լիներ, ինձանից մենք նաև կներկայացնենք ձեզ, ստացել ենք հավաստիացումներ պիրամիդայի ձեր կասկադից, որ մինչև այսօր մարդիկ ասում են, հաշվի առնելով, որ հուլիսի կեսերից, այսինքն մեր դուրս գալու ժամանակվանից պրոցեսը կանգնել է, մենք մինչև հիմա էլ պնդում ենք, որ դրանք վերականգնման ենթակա են։ Եթե այստեղ մնում է ընդամենը փոքրիկ դեպք, որ ինչի չեք ասել, այդ արդեն բացատրեցի, ինչի մասին էր խոսքը, ինչի էինք ասել։ Ընդամենը երկու անուն ազգանունի հիման վրա, հարգելի հայրենակիցներ, բերում են մարդիկ, սիրուն սարքում են համակարգված։ Նորից կրկնում եմ, ես վերցնում եմ իմ վրա, ես ինքս եղել եմ իրացման տնօրեն, Այստեղ նստած է ներկայիս իրացման տնօրենը։ Ես պատասխանատու եմ ամբողջ բլոկի համար, քաղաքականության համար։ Երկու անուն ազգանուն է շեշտվել, ինչ որ մասնաճյուղի պետ, տենց էլ չէ, հայտնի չդարձավ ով է մասնաճյուղի պետը, որտեղ այդպիսի հաստիք չունեն, եւ երկրորդը Արտաշատ ցանցի պետ։ Ցանցի պետի տեղակալինը համակարգված համարելը արդեն այդ հանցագործություն չէ, արդեն այլ կարմիր գծեր է խախտում, որտեղ ունենք 53-55 ցանց, բնականաբար այդքան տեղակալ եւ այլն, արդեն կարելի է տեղամասի պետին էլ համարել։ Մի տեղամասի պետին համարել ամբողջ հանրապետություն համակարգված։ Որպեսզի միայն մեկ անգամ եւս ապացուցեմ կառավարչի ցանկությունը թվերը ներկայացնելու եւ այսպես ամեն ինչը հաշվի առնելով, որ ՏԿԵՆ-ը շատ անգրագետ եւ սխալ հաղորդում էր ներկայացրել, համենայն դեպս ճգնաժամային ընդհանրապես կապ չունեցող կետերը պետք է լցվել, բնականաբար բոլորով միասին լցվել են սխալ ինֆորմացիա, մեղմ ասած, սխալ ինֆորմացիա ներկայացնում։ Օրինակ Սևանի